Գայլն ու գառը։ Մի անիկ դար իրեն համար ջուր էր խմում արվակ, մեկի դեմի զորագիր, գայլնը գտրում վերևը, խոսքին դալով էսցեմ։ Ես իմ լրպու ջուն, ինչ հակնում աջուն, աջուր ես բով, որ լակի, ակո դու ինչի դեր ես, որ գար, կնչովը ջուր ես բստորեմ, բրնեմ դունչըտ կտրի շուչը։ Մի վարկան բար, մի վարկան բարոն գար, քեզ նիթաց եմ քանի քար, այդպես բան ես ացում բոր, սուտ եմ ասում այլ աղբոր, էր զեշրելի հերվանը, չեմ մորացեր էդ բան, որ հետ նույն օրը հայուեցի մի մորը։ Մեկ տարիքան դեղ չկա, եղբայր էր անունք դամ, ես մի չին եմ մի ուճակ, հմանդին դեր անպաճար, ձեզ ձերից, դեղ մի ձերից, էլ ճաճը չկա, կոտև էլ ջերշների, հովիրների, ողը քեզ կհանեմ, դես կլուղը ինչ բերեմ, հասա, հասա, կարանը։